anche dornen en te spaz spaz papà ne lo aire ni chi andora me knumen sara io sian orce vum sare ruciana par orce vum yerku tari dashvar togun akhmaer nu katak nere mezet linen andatar andatar Bik ez ahbarat kapmen çöşti dedektörü ne haber? Hiç ne haber? Aa, en soru ise de o. Yep ol ez haves çunetza, tera madrüksün çunetza, tu kertas ima onu çıskınır gana. Hemen katsum ekin çüze kara kanı kez zor amasın. Ez kız zeyk utsam heramana tarin sıra amasın. Togin kız zeyr arsere lütfen. Ջամշան, ասեցի որ քերի գա կասեմ, չէ՞։ Բա ինչ ես եկել։ Աբեր, ես իմ քերու համար չեմ եկել։ Ես էս տղեկի համար եմ եկել։ Որ տղեկի։ Ես ոդոսում կայնած եմ։ Այդ տղեկը Մինասի մոտ է եկել։ Ես գիտեմ որ Մինասի մոտ են եկել, աբեր։ Անձի Մինաստա ասե որ գամ։ Հա։ Հա։ Հեսա կճշտ եմ։ Աբեր, բայց իրանք ի՞նչ ձևի տղա են, աբեր, ուժեղ են, թույլ են, հենց հետները շփվել ես թե՞ չէ։ Նավել ավեսով տղեկ են։ Aber չէ, այդ չեմ ուզում ասեմ, ուզում եմ ասեմ տրամադրությունն է, էլի որ տրամադրվածությունն է իրանց, ասենք ժպտադեմ են թե ջղայնադեմ։ Օրապա։ Մինասին կկանչես։ Ասում եմ իրանք մաքուրով են եկել, aber գիտես։ Ասա կապեպե երտապանն է։ Դուք եք Մինասին հարցնում, աբեր։ Հա, ախպեր ես։ Ճանաչում եք իրան, աբեր։ Չէ, իմ ախպեր, եկել ենք որ ծանոթանանք։ Մեզ շատ հարազատ ախպոր ընկերն է։ Մենք էլ ասենք քանի տեղ են գանք մա ձեզ տենանք։ Դե ծանոթանանք, աբեր։ Դու ես Մինասը։ Հա։ Ոնց ասում էին համես տղա ես, Սաքոյի անունս։ Աշոտ։ Ուրախ եմ, տղեկ ջան։ Կարո՞ւմ ես դուրս գաս գնանք միտեղ հաց ուտենք միասին։ Հա, աբեր, ինչի՞ չէ։ Ձեր Չաստին մոտ մի հատ անտար կա, մտածում եմ ընդեղել գնանք։ Լավ, աբեր, հիմա դու գնացեք, աբեր։ Ես էլ չեմ կարա գամ, ես Չաստի հետևի պատով կգամ, աբեր։ Հիմա մտտեմ ինձ ոչ ես տեսան գիտեք ինչ կան, էլի։ Կգամ Չաստեմ, հա։ Ոնց ասես, շարժվենք։ Հա, աբեր, դու գնացեք այդ անտար հլող ճամփի վրա կկայնեք, աբեր, ես գամ կմիանամ ձեզ։ Եղավ։ Սպասում եմ, բավարար։ Ձեր մինասի ծաբեր։ Հա։ Սաղի մասածով, հա։ Սաղը ասածով։ Դրեցի քեզ ինչ եմ ասում։ Դու քո կյանքում զերուցագիտություն անցած կա։ Ի՞նչ։ Զերուցագիտություն։ Էդ ո՞րն է։ Հարա լավ էլի։ Հիմա արի դիրը ձեր չագիտությունը քեզի բազապի։ Որ կյանքի դրոսով չես անցել, ի՞նչ ասեմ քեզ, աբեր։ Սրանից հետո ես ո՞նց ասեմ այդպես, հերա, աբեր։ Կորա արա։ Արա դի չավիճակը, թորնիկը։
Ara sağ gali sen ara kogis kışmış ahpırı tolum papi ben tali. Da du inç içez haber ara. Du gana vabşe kogorsan ha. Niyes kezimi ki tol kolu vazge beri. Haber sıra. Yana gire alıp tanım ha. Ara kamaz ara kamaz. Դավ է վերկաց։ Գնա ասա, որ սխալ է սարել էլ, տենց բան չի կերկնվի, տենց բան էլ էլ է։ Հիմա մեր համար կարևոր է այն, որ հանգրծ ինքը չզեկուցի։ Շատ պետք է քեզ սպասեմ։ Ես չես ուզում կրծեր սերժանտի կոչումը ստանաս։ Ինչի դու քեզ կոչումներ տալի։ Չէ, ես չեմ տալիս, բայց ես կարամ այնց անեմ, որ չստանաս։ Է, արեք։ Յո, տենց, հա։ Ճիշտ այդպես։ Լավ ես մտածել։ Ինչ եք ուզում ասեմ։ Ուզում եք ասեմ, որ բացինքեքը կտամ, մենակ որ չզեկուցեք, ոչ մի բացինք այլ չկա։ Ես ինչ ես ասում այս զինվոր։ Ես ուզում եսից կաշար, ես։ Դու քեզ ո՞վ է բացինքի անուն տվել, է։ Բայց ինչի՞ է կանչել։ Լավ, լավ է ստանում ռշտուն։ Այ հենց էդ էլ կասես հրամանատարին, կասես որ ուզում է ինձ կաշառել, եղա՞վ։ Ես նման բան չէի ուզում ասեի։ Բայց չես ինձ վիրավորում, է։ Ինչ ես ենթասպային վիրավորում։ Հենց այն ենթասպային, որ չգիտեմ, փորձում ա քեզ կրթի, դաստիարակի, գնա։ Լսում եմ։ Քայլի։ Դե բնականաբար քայլ։ Պարոն փոխգնդապետ, ենթասա Մարկարյան։ Լսում եմ Մարկարյան։ Պարոն փոխգնդապետ, ես ձեզ զեկուցում եմ այն մասին, որ այսօր Շարքային Աշտոյանը Հովսեփյանի հետ վեճի էր բռնվել։ Ես հասա այն պահին, երբ նրանք քաշքշում էին միմյանց։ Եկա, տղեք ջան, հապեր, եկա։ Ես ինչ է լավ տեղ եք այն էլ ապեր, հա։ Մինաս, դու գիտես մենք ովքեր ենք։ Ոնց այն նույն տղերքը չեք հապեր դու։ Հումոր անում։ Իրա վախ հումորով ապա։ Արա, դու գիտես մենք ինչի ենք եկել ստեղ։ Ոնց։ Ինչը ոնց, մենք են հարցի համար ենք եկել։ Հայ կուրբան, ձեզ ինչ հարց այդ տղեք ջան։ Են հարցի։ Արդեն դողցրիր։ Չէ, ապեր, չէ։ Ստեմ ես հակ կարծես լավ տակ այլի։ Դու մի արարք ես արել մինչև բանակ գալդ ու անպատիժ ես մնացել։
Հիմա ժամանակն է եկել քեզ պատժելու։ Այդտեղ ջան, ես չեք ասում այ կուրբան զեզիս։ Յանի ոնչա։ Յա։ Լեյտենանտ Մուսայելյանը լսում է։ Մուսայելյան, հենց հիմա Հովսեփյանի հետ ներկայանում եք։ Լսում եմ։ Հովսեփյան! Հովսեփյան! Պարոն լեյտենանտ, Եվրետոր Հովսեփյանը ներկայացել է ձեր հրամանով։ Ինչ ես արել, որ բշտի։ Արել։ Գիդեր չեն գտնելու քեզ։ Ահ, չէ, այդտեղի ջան, ես ոչ մի բան չեմ արել, այ կուրբան զեզի, արի։ Չեմ արել, ապեր ես։ Ոնց չես արել։ Այ ապեր ես չեմ խփել ձեր ասած տղուն, այ ձեր ջերը տանեմ, այ կուրբան զեզի, հա։ Կապենք։ Վայ ձեր ջերը տանեմ, ի՞նչ կապեք, ու կապեք, այ կուրբան զեզի, ախպեր ջան, ի՞նչ եք ասում։ Ավելովը գցենք ավտոն տանենք մի խուլտեղ։ Այ կուրբան զեզի, ապեր որ ուզում եք իմանաք, ապեր ես բաբշե մինասը չեմ։ Ես հիմա մար պայրատշնի տղա եմ, հա։ Ինչ ես խոսում, ո՞նց թե մինասը չես։ Հա տղի ջան, ապեր, ես մինասից վաշտից եմ, բայց մինասը չեմ, ապեր։ Ինքնան ձի ուղարկե որ գամսը ձեր հետ խոսամ, ես էլ հլուն հնազանդ էլ եկել եմ, ապեր։ Բայց եթե ուզում եք ես հիմա ձեզի կտանեմ, ապեր, դուք մինասին կտենաք։ Ես խափում եք մեզ։ Հլը տես քեզ էլ մինասին էլ ինչ են կանելու։ Չէ, չէ, ապեր, ինձ կարող է, բայց մինասին բան չի կարանեք, ապեր։ Մինաս երկուս հետ հարցերն է կլուծի, ապեր։ Հա մինաս։ Ուր ասաք։ Դո ես շատ իմանամ, հասել ենք ընդեղ, որ դու մեր հարցերը կարաս լուծես։ Էդ է, լավ է տեղ եք ասել։ Ճամշիդ պես սկսե։ Հա։ Մալադեց, լավ, թողեք դող գաս, ինք ես տես տանցավ։ Եղավ Մինաս ջան, դե մենք մի հատ գանք կապեպե, գոնե մի հատ քեզ տենանք նոր գնանք։ Եղավ Սակ ջան։ Հան, ո՞նց ես։ Հա, պաստորեն ապեր, էսի տեստեր, հա։ Այ քարա, որի մամայ հապեր հավելի դխով կլնեի ես ձեր հետ, հա։ Մենք էլ ուզում էինք Աշտարյանի կոչումը բարձրացնենք։ Ինչա, անկարգապա սերժանտ են կարճեցնում։ Մեզ նման սերժանտներ պետք չեն։ Նա կոչում չի ստանա, մինչև կարգապա չդառնա։ Պարոն փոգնդապետ, դե հիմա տղերք են էլի, ընդհարում ա եղել, դրա համար պետք չի զինվորին կոտրել։ Ես զինվորին չեմ կոտրում, Մուսայելյան։ Ես նրան հնարավորություն եմ տալիս, որ ուղղվի։ Մարգարյան, ինչ չզեկուցեցիր։ Տեսար կռիվ էին անում, գայր ինձ ասեիր։ Չէ, Մուսայելյան, պետք է ամեն ինչ բացահայտվի ու մեղավորները պատժվեն։ Մեղավորներին ես էլ կարայի պատժեի։ Ոնց որ Բշտիկյանը պատժվեց, ու տենց հաստատ չէ իր կարա։ Լվազեք ոչ։ Մարգարյան։ Արի Հովսեփյան։ Դուրդ եկավ։ Հա։ Դուրդ եկավ, որ Աշտոյանը կոչումից զրկվեց։ Ոչ մի կեր։ Բա որ ոչ մի կեր։ Ինչ էիք կռիվ անում։ Ինչ ունեք իրար հետ կիսելու։ Ինչ եք բաշտի վրա խոսակցում բերում։ Յար, այդ ինչ ես ասում յանի, այ ախպեր, ես ինչի՞ վախենա, այ ախպեր, փարասես դուխս հելենզի ուտում էր, կուրբան քեզի։ Ա, բա ոնց։ Արա լավ, որ քեզ կանչել են ուտել խմել։ Մեզ խի ձեն չանեցին, որ հելար տես մենակ գնաց իր կերար խմար։ Հը։ Ես իմ արուշ շահիդի։ Այ ջամշան, ջամշան։ Ա ոչինչ, կարավարը դուխը տեղն է սպայել։ Դե ճիշտ է, քեզ չես սպայելնես ոնց որ պետք է, բայց ոչինչ, տենց էլ կլինի։ Տավա, ոչինչ, կամաց կամաց կանգնի տեղը, չէ՞ արուշ շահ։ Ա, կամաց կամաց կդառնաս։ Շարա։ Հաջո։ Ավան կան, որը մենք ուսումնասիրելու ենք։ Իդի վարնավատա բանությունն է։ Հայեն են ասած անհանգստաբանություն է։ Յո, անհանգստաբանություն, հա։ Հա։ Յո։ Եթե դու քեզ կարգին տղա ես համարում, պետք է անհանգստանաս դիմացինիդ, կողքինիդ, ցավով, վշտով։ Պետք է
իրա պրոբլեմի կողքով անտարբեր չանցնես։ Ասեմ ավելին, պետք իրա պրոբլեմի կողքով տարբերվելով անցնես։ Ա, Ջեմշեր, նստի որ իմ բույնը լես։ Գերի, դերացություն։ Այս Ախմեդ ջան, այնի պոր մարք եզի։ Դերացություն։ Նոտորից մի մատ խորքից։ Հա։ Գիտես չէ, սան առարկաներից վերջում կնվելու ես։ Հա, կուրմանք եզի, հա։ Ասա, գնացին, դավա, շարունակի։ Մելո, ինչի է տվից ես ընգե, ինչ ես ուզում։ Ինչ կա կիսելու ես չեմ հասկանում։ Մտքիցը թանի է, որ պետք է սաղկեզի ենթարկվեն։ Էլի պարոյա խրատական աշխատանքներ կտանիս էլիս։ Դե ներազների դոր ընտած չտվեցի առիտավորվար։ Ես չեմ առիտավորվում։ Ես ընդամենը ուզում եմ քեզ բերեմ այն հարթության վրա, որտեղ մենք սահասենք։ Ես այդ հարթության վրա չեմ իշնի։ Ձեր այդ վեճի պատճառով ռշտունը սերժանտի կոչումից զրկվեց։ Այս մարդ իրան չէր խնդրել քիտը կոխեր ընդեղ, որտեղ որ պետք չէ։ Իր ամոմենտով կազմակերպչական գործեր կին է, հա, մեզ կուզես է, բան են է։ Ամելո, ոնց կուզես արա, ինչ կուզես արա, բայց լավ հիշի, որ ստեղ մենակ չես կարա ապրես։ Դուք այդ քայլերով սաղին վանել ես արդեն քեզնից։ Ախպեր սպես շատ լավ է, ես չեմ փողոքի։ Դե լավա, լավա, մենա մենակ։ Մենակ ավելի լավ է, կողքիս վախկոտ մարդիկ չկան։ Ուշս է մենակ ին վրես կտնեմ, ուպես ավելի ուժեղ եմ։ Մենց ամենա վատայինը, որ հույսը մենակ քովր ես դրեմ։ Ատենց դու կպարտվես։ Կապրենք կտեսնին դով կպարտվես։ Բարոն ավակ սերժանտ։ Շատ չես տխրել։ Ոչինչ, որ քեզ լավ դրսևորես, կոչումդ կբարձրացնեմ։ Ուղղակի ժամանակա պետք։ Դժվար է բարձրացնել։ Ախր դու ես հետաքրքիր տղա։ Փոխանակ քեզ հեռու պահես այդ վեճերից։ Գիտեիր էլ, որ քեզ այսօր պետք է սերժանտի կոչում տան։ Չգիտեմ, հա։ Դե լավ է էլի։ Մարդա մեկը կուրախան, որ սերժանտի կոչում չստացա։ Մարդա մեկը պետք է։ Բայց այս ինչքան կարա շարունակվի։ Ես չեմ հասկանում, մենք ընկերություն ենք անում, թե ինչ։ Հա, հարց չի, ճիշտ ես մտածել։ Հրամանատարը։ Հրամանատարին էլ կասեմ։ Ինչ չես հավատում, ակալ։ Հաստատ կասեմ։ Այս ամուտ, բդ եթե սրամանատարին ասես, ես Մարի հետ ուզում եմ գնամ սրճարան։ Հա։ Արա լավ էլի սամու։ Դա հերիք եղավ բոլ եղավ էլի, սենց ինչքան կարելի ապրել։ Դու հենց հիմա էլ գնում եմ ասեմ, է։ Լավ ես մտածել։ Հա։ Վերջը եկավ էլի ձեր տերը։ Հենց այն այապես։ Մի ամբողջ քեֆի մատերիալ, հա։ Մի ամբողջ քեֆի մատերիալ, հա, ապեր։ Եա, հա։ Բայց դե ո՞րը պետք է երկես։ Քեֆեքանում, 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 քեֆեքանում։ Չէ, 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 դե պետք է երկես քեֆին եկավ մեր բակը։ Դու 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 մեր բակը։ Մագոչ կաչու շամակը, շամակա դու դու շամակը։ Դա ջանջը թարգել երկեդը։ Քիչե երկես զիլինայի ախոտը բացելու։ Թե բացեց արդեն դա։ Փո, փա, բացեց։ Բացեց։
Թույլ կտաք, պարոն գնդապետ։ Արի Մուսայլյան։ Պարոն գնդապետ, լեյտենանտ Մուսայլյան։ Լսում եմ։ Պարոն գնդապետ, ես մի հարցով եմ եկել ձեր մոտ։ Հենց մի հարցով։ Ճիշտ այդպես։ Ինչի հասել ես այդտեղ ընդամենը մի հարցով։ Լավ, հարց չկա, ասա։ Պարոն գնդապետ, պարոն գնդապետ, այդ հասկացան, որ ինձ ես դիմում։ Հետո շարունակի։ Լավ, դու միջև կենտրոնանաս, ես տեսնեմ ով է։ Լսում եմ։ Պարոն գնդապետ, փող գնդապետ Բշտիկյան։ Ասա Բշտիկյան։ Պարոն գնդապետ, ես կարծում եմ, որ Շտոյան Ռշտունին պետք չի կրտսեր սերժանտի կոչում տալ։ Ինքը անկարգապահ զինվոր է, չարժի նման զինվորներին։ Շտոյան Ռշտունի հրամանատարը հիմա ստեղ է, արի կխոսանք։ Պարոն գնդապետ, ես հենց Շտոյանի համար էի ուզում ասեի։ Ապա մի շնջան կազմեք, ժիրմանուկներ։ Զիլինա, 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 Զիլինա։ Այ, բայց ասում եմ, եկա Այնուինը պտոստը տակ չեք ծամելու էդ, համի հատ առիթել դեն էլի։ Այ, մարդ ինչ պարտալ իրա առիթելի դու էլ, հա։ Բայ, ալավ ջամշու է, բայ առիթ չլնի, ունինակ, Ե՞, օրինակ, հմբոյի ծնունդը կարանք նշենք, ինչ վատա ոտ։ Այ, կուրբան քեզի հատարց, մի ծնունդ ինչ հատարց, նրա ծնունդը նոր անց է։ Եհե, ինչ ադենք գանցելա, բայց նշել ենք, ես մարդ ես կտ ծավայում է նվիրված, մի օր ծնունդը նշել ենք։ Համար չերը ուշ։ Համար չերը կոլը չնշեիք։ Ծնունդը անցել է։ Ոչինչ, անցել է, բայց այսօր կնշենք։ Ալիթը կա, քեֆի Այնուինը կա, քեֆանողները կան։ Այսօր հմբոյի ծնունդն է։ Գիշերը միտովքում հավաքվում ենք, կհրավիրես։ Հա, արժ չկա, բայց պարտադիր է սալի քալի։ Չէ, անպայման չի։ Էդ արդեն քո հորիզոնի վրա եք թողում։ Քո մտքով, քո խղճով, քո սրտով, ում կուզես կհրավիրես։ Իրար քաշ քշել են, գորգորացել են ու այդ ամենը արել են սերժանտի ներկայությամբ։ Պարոն գնդապետ, թեթև վիճաբանություն է եղել, ես ամեն ինչ պարզել եմ։ Այ, տենց միշտ ասում ես թեթև է, աչք ես փակում դրանց վրա ու հետո չես կարում, տակից դուրս գաս։ Պարոն փող գնդապետ, իմ վաշտում դեռ նման դեպք չի եղել, որ ես չկարողանամ դեմը առնեմ։ Իրանք ընդհանրապես իրավունք ունեին, իրանց թույլ տային սերժանտի ներկայությամբ վեճի բռնվեին։ Իմ կարծիքով դա պարապությունից է, զինվորները այդ պարապության են մատնված։ Պարոն փող գնդապետ, իմ զինվորները պարապ չեն եղել։ Թողնել։ Պարապությունից վիճաբանություններ ու անկարգություններ հնարավոր է, որ լինեն, բայց դա չի նշանակում, որ Շտոյանին մենք պետք է զրկենք կրտսեր սերժանտի կոչումից։ Շտոյանը շատ լավ հանձնել է բոլոր քննությունները, ինքը ունի բոլոր տվյալները լինելու լավ ջոկի հրամանատար։ Հիմա որ սխալվել է, չի նշանակում, որ մենք պետք է իրան զրկենք կոչումից։ Տղա էլ հիմա պատահում է։ Աշտոյանը կրտսեր սերժանտ է։ Ура!
Ben çığanara, Rıştun'un kankin verdim. Kırsın serjant et de ver. Artan teseles? Çeğe yata, esur adboyu çetot neşimek. Adboyu çetot sanın dünek neşelü ahbenyak can. Bun sanın lan. Hem asumi. Hem asumi çımdır nora ansın. Ansıla ansıla, bets neşvel çi neşvel. Camşi kelin aynoyin maynoyin avgar gel. Դենց ասինք մի անգամ իս դրանով նշենք է թե էլի։ Ջամշի տուլիկով համբարձումը ծնում դանում, հա։ Հարգիա, կարալնի։ Համբարձումն է աթեն մտացումը ում են ավիրի, ում չէ։ Ա, ինձ հաստա չի ավիրի, հետ չունի։ Տղեք, ես համբարձումի ծնունդի հրավիրատոմսերն ա։ Իա, հրավիրատոմսերով ա, հա։ Ա, մենի զակոնն է կարում։ Ես մակարումն ա։ Կյա, ես հրավիրված եմ։ Ես քեզ Վարուշ։ Չէ։ Մխո։ Մխոյին։ Հա։ Հակոբյան, Գերմյան։ Վերջ, ես քան տեք հրավիրված։ Դե մեկ էլ ես էլի։ Արա բամ ենք։ Ինչ իմանամ, ձեզ չի հրավիրել։ Արա մեր ուտելիքով ծնում դու անում ես էլ չի հրավիրում, հա։ Հա։ Հլարի դեսի ես դրան ինչ եմ անա, արի պատիրա։ Արա ջոկիկ, իրանց ուտելիքով ծնում դու անում իրա չի հրավիրել, Ներսունդյունը դա թարել է, այժմ ազրև է գալիս, գարնան սպիտակ ծաղիքները, գնվիրե մայրիքիս։ Արման, այսօր Ադբոյից հետո մինասենց հետ հավաքվելու ենք, քեզ ու Լևոնին եմ հրավիրում։ Ադբոյից հետո։ Ասում եմ քուն հրամանից հետո մի հատ չարժեն գողմերը գնաս։ Խնդիր չկա։ Դե գայն մի երկու օգու տեշիր, կցիր, գերին, լղկիր, վլնոն իմանային։ Սեղ շտղությունունդը հարամելավ։